Ինչպես պաշտպանել երակները վարիկոզից։ Վիճակագրության տվյալներով կանայք այս հիվանդությամբ 3 անգամ ավելի են հիվանդանում, քան տղամարդիկ։ Վարիկոզը, երակների լայնացումը, զարգանում է աստիճանաբար։ Հիվանդները հաճախ գանգատվում են ոտքերում ծանրության զգացումից, հոգնածությունից։ Հիվանդության վաղ շրջանում ոտքերն այտուցվում են։ Երակների լայնացման առաջացման մեջ էական նշանակություն ունեն առաջին հերթին ի ծնե երակային պատերի թուլությունը։ Արյան շիթի հոսքը լայնացած երակներում սովորաբար դանդաղում է, ինչն էլ հաճախ տրոմբի պատճառ է հանդիսանում։ Այս հիվանդությունը զարգանում է մարդկանց մոտ, ովքեր ծանր ֆիզիկական աշխատանք են կատարում կամ աշխատանքի բերումով երկար ժամանակ գտնվում են ոտքի վրա։ Երակները վարիկոզից պաշտպանելու համար պետք է կանոնավոր քայլել։ Երբ մարդը քայլում է, ոտքի մկանները սկսում են կծկվել և ոտքերում արյան հոսքը բարելավում է։ Եթե երկար ժամանակ նստած կամ կանգնած եք 30-40 րոպե կամ ավելի, ապա անպայման պետք է 5-ից 10 րոպե քայլել։ Լավագույն բանը, որ կարելի է անել, ամեն երեկո 1 ժամ տևողությամբ քայլելն է։ Տանը աշխատանքային օրվանից հետո 10-15 րոպե հանգստացեք, ոտքերը վեր բարձրացրած։